Միանտապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանին։ Պարոն Անտինյան, ինչպես անվանել այն իրականությունը, որում մենք հենց հիմա ապրում ենք։ Նկատի ունեմ, երբ ստիպված ենք ամենաբարձր մակարդակով ընդունել պետությունների ղեկավարների, որոնք մեր թշնամուն Իլհամ Ալիևին համարում են իրենց մարդը և Հայաստանին բացեի բաց ասում են, որ հույս չունենաք, մենք հայլեր ձեռնարկենք ի վնաս մեր մարդու։ Որքան էլ դուք փաստաթղթերով հանդիսանաք մեր գործընկերը, նույն կառույցի անդամ։ Ես կարծում եմ, որ պետք է այդ հարցը իրարից տարանջատել ինչ առումով։ Քանի դեռ մենք գտնվում ենք կոլեկտիվ անվտանգության այդ համակարգում, բոլոր կարգի ընթացակարգերով, բոլոր կարգի հանդիպումներին պետք է մասնակցենք։ Խնդիրը ուրիշ է, մասնակցեցինք, իշխանությունը իր տարաձայնությունները հայտնեց, հանրային կարծիքը շատ ակտիվ, եթե չասենք ագրեսիվ ձևով է խոսում, թե ինչ է անում ՀԱՊԿ-ը, և անիմաստ կառույց մենք ինչ ենք գտնվում, այսինքն գոնե ձևականորեն գտնվելը, մեզ ինչ է տալիս։ Չէ որ այդ ձևականորեն գտնվելու դեպքում գուցե սահմանափակում է, որ ուրիշների հետ բանակցենք։ Այսինքն մենք տեսնում ենք իշխանությունների դժգոհությունը, բայց ասում են ՀԱՊԿ-ից դուրս գալու օրակարգ մենք չունենք։ Այսինքն խնդիրը ստեղ ավելի շատ ոչ թե նայա, որ գնաս ՀԱՊԿ-ի պատվիրակությունների առաջ բողոքի ակցիա անես, որ ցույց տաս, որ մենք դեմ ենք, որովհետև կարող ասեն, դեմ եք ձեր ղեկավարությանը, դեմ եք, զորով չենք պահում։ Այսինքն մենք դեմ ենք, մենք դա ասում ենք, առաջի հերթին մենք ասել ենք մեր հասարակության համար և ասել ենք շատ ավելի շուտվանից և ասում ենք, որ մեր իշխանություններն էլ ընդունի, որ հասարակական կարծիքը այդպիսին է, այդ ձևական կառույցին մասնակցելով մեզ անցյալ տարի մայիսի 12-ին Ադրբեջանը ոտնձգություն արեց և մտավ հայկական տարածքներ և մենք տեսանք ՀԱՊԿ-ի արձագանքը։ Այդ ժամանակ էլ ուզում էին Հայաստանին մեղադրել, թե դու պատշաճ չես դիմել։ Որից հետո, երբ որ հարցը վերաբերում էր Ղազախստանին, մենք տեսանք, թե ինչ վճռականությամբ Ռուսաստանը մասնակցեց, առիթն օգտագործեց, որ Հայաստանն էր նախագահող պետությունը, և այնպիսի մի տպավորություն ստեղծեցին, որ Հայաստանը այդ որոշումը կայացրեց, որպեսզի զորքը մտնի NLN դեպքում, երբ որ դա ընդամենը ներպետական կոնֆլիկտին էր վերաբերում, որ ասեմ տես մի հստակ պատկերացնում էին, թե ում են ճնշում, ում համար, մի քիչ այդքան էլ այդպես չի։ Եվ դրանից հետո նորից գալիս է հիմա այս ժամանակ, մենք տեսնում ենք նորից ոտնձգություն Հայաստանի տարածքի վրա և ՀԱՊԿ-ի հայտարարություններ, որ նույնիսկ գլուխ չես անում ինչի մասին է խոսքը, բայց նաև հետաքրքիր է ինչն է, այդ ամեն ինչի մասին, երբ որ մենք նախապես խոսում ենք, որ Հայաստանը շատ ավելի շուտ պետք է իր դժգոհությունները հայտնի, որ մտներով անգամ Ռուսաստանի չանցնի, որ արևելյան բան հարավային և արևելյան Ուկրաինայի այդ 4 մարզերը, որոնք որ ինքը արդեն հայտարարել, որ դա Ռուսաստանի տարածք է, ուշ թե շուտ ինքը պետք է ասի ոտնձգություն ելնելով Ռուսաստանի տարածքի վրա, դա նշանակում է նաև այդ տարածքները, որը նոր է անեքսիայի ենթարկել և մցել իր կազմ, նաև ՀԱՊԿ-ի տարածք է ըստեյության և ՀԱՊԿ-ը պետք է միջամտի, Ռուսաստանը դեռ նման հարց մեր առաջ չի դնում, բայց մենք ավելի շուտ գիտեինք, որ կարա նման հարց առաջանա և Հայաստանը պետք է իր դժգոհությունը հայտնի, բայց Ռուսաստանի հանրային գործիչները համապետական ալիքներով, հա տեսեք ինչեր են ասում, իսկ ուր է ՀԱՊԿ-ը։ Ահա, ուր է, նոր իմացաք, հա, որ ինչ որ ՀԱՊԿ-ը իր նպատակին չի ծառայում, այսինքն դուք սպասում եք, որ ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանը ձեզ պետք է զորք տա, որը տանեք կռվի Ուկրաինայում։ Այդ մեսիջը միայն Հայաստանին է ուղված, ինչ եք կարծում, և այդ կառույցում ամենաթույլ օղակը մենք ենք։ Մեսիջը միայն Հայաստանին ուղված չէ, բայց եւ Հայաստանը ամենաթույլն է, եւ հաշվի առնելով այդ հանգամանքը, բա մեր հանրային ճնշումը իշխանության վրա, որ ավելի մեղմ ասած բախտը չփորձես, ճնշման ենթարկվես, եթե պետք է ենթարկվես ու մեզ ներքաշես պատերազմի մեջ, այն էլ անարդար պատերազմի, որովհետև մեր նկատմամբ ոտնձգությունը չկանք խող կառույցը, մեզ պարտադրում է, որ մենք մասնակցենք, այսինքն Հայաստանը ոչ մի պարագայում դրա մեջ չպետք է մտնի,
եթե մի փոքր կփորձեն այդ իրանք հասարակական կարծիք ձևավորելու համար դրեցին համապետական ալիքներով այդ մասին խոսում են, լայմատ արձագանքը տեսնեն։ Մեր արձագանքը, Ղազախստանի արձագանքը, ավելի շատ իրանք չափերը չի կարող, Ղազախստանից էլ են անհանգիստ, որ Ղազախստանը, իհարկե, տրամադրությունները կապ չունի երկրի չափերը, նրանց Ղազախստանն էլ տենց հակված չեն այդ ուղությամբ, առավել ևս նրանց նախագահը անգամ մինչև ընտրվել է, Տոկաևը կանգնեց և Վլադիմիր Պուտինին ասեց, որ մենք չենք ընդունելու այդ տարածքները, որը դու մտցնես քո կազմ, այսինքն մենք հարգում ենք տարածքային ամբողջականությունը։ Մի առումով մեզ համար շատ դրական է, որ այս ամեն ինչը մենք տեսնում ենք, մենք հնարավորություն ունենք Ռուսաստանին ասել, որ դու քո պարտավորությունները չկատարելով, դու լինելով լոկոմոտիվ երկիր հապկում, դու ինքդ հիմա ինքդ ես խայտառակվում։ Ինչի՞, որովհետև այսեք, ստեղծվել է ՆԱՏՕ 1949 թվականի ապրիլի 4-ին, դրանից հետո, երբ որ Գերմանիան Ֆեդերատիվ Հանրապետությունը մտավ ՆԱՏՕ-ի կազմի մեջ, Խորհրդային Միությունը ստեղծեց Վարշավայի պակտի անդամ պետություններ 1955 թվականին, որը պետք է լիներ հակակշիռ ՆԱՏՕ-ին։ Իհարկե, այդ փլուզվեց, Խորհրդային Միությունը փլուզվեց, այդ արևելյան Եվրոպայի երկրների ազդեցությունը դուրս եկավ Խորհրդային Միության, նրանք շատերը մտան հենց ՆԱՏՕ-ի կազմ, այսինքն ՆԱՏՕ-ն հիմա անգամներով է գերազանցում հապկին։ Բայց այս պարագայում Ռուսաստանում ամենաբարձր մակարդակով հանրային կարծիք են ձևավորում, որ Ռուսաստանում ասում են, բա մենք մենակ ենք մնացել։ Այսինքն այդ կոլեկտիվ անվտանգության կառույցը, որի փրթե հակակշիռն էր ՆԱՏՕ-ի, իրանք նոր գլխի ընկան, որ իրանք մենակ են մնացել։ Իսկ երբ որ Հայաստանն ասում էր, որ մենք մենակ ենք մնացել, մենք ռազմավարական դաշնակից ունենք, որի շահերը համընկնում է մեր թշնամիների հետ, եւ մենք օրինակներ էինք բերում, անգամ մենք շատ ավելի ծանր ձևով էինք կարողանում հասարակական կարծիքին վրա ազդել, որովհետեւ մեր հասարակական կարծիքը ընդգծված ռուսամետ էր։ Շատ լուրջ փաստարկներով, շատ լուրջ հիմնավորումներով միայն ասել, որ մենք դուրս ենք գալիս կամ մենք դեմ ենք, դա չի լինի։ Հասարակությունը բացատրություն է պահանջում ցանկացածից, կապ չունի դու իշխանություն ես, դու պատգամավոր ես, նա ասում է հանրային կարծիքի վրա ազդելու քո լծակը օգտագործի, ինձ բացատրի, ես հասկանամ ինչու պետք է դուրս գամ կամ ինչից պետք է դժգոհ լինեմ։ Մեզ մշտապես ասել են, մենք պարտական ենք Ռուսաստանին, նրանց շնորհիվ է, որ մենք գոյատևում ենք։ Հիմա մենք տեսնում ենք, որ դա այդպես չէ, եւ հիմա այս առիթը պետք է օգտագործել եւ շատ ավելի հստակեցնել մեր դժգոհությունը։ Պարոն Անտինյան, մինչև հապկի դեմ բողոքի ակցիաներին անդրադառնալը, տեսեք, ըստ հապ գլխավոր քարտուղարի Հայաստանին օգնելու անվտանգության խորհրդի որոշումը արդեն իսկ ընդհանուր առմամբ համաձայնեցվել է։ Մենք ինչ օգնություն կարող ենք ստանալ։ Ասել, որ մենք կարող ենք ստանալ օգնություն ռազմական, ես համարում եմ հեքիաթի ժանրից, որովհետև նման կարգի որոշումները ընդունվելու է կոնսենսուսով, եթե մենք նայենք ՀԱՊԿ-ի կանոնադրությունը, ամենաբարձր մակարդակի քվեարկություններից սկսած, մինչև պաշտպանության նախարարների մակարդակի քվեարկությունները, արտաքին գործերի նախարարների և անվտանգության խորհրդի քարտուղարների, բոլորը ընդունվում է կոնսենսուսով։ Իսկ մենք կարող ենք կոնսենսուս ունենանք Ադրբեջանի դեմ զորք կիրառելու։ Մենք գիտենք, որ ոչ։ Իսկ մնացածը, եթե իրանք պետք է գան մեզ բացատրեն ինչա կատարվում, ավելի ճիշտ կլիր ուշադիր լսեին, մենք իրանց բացատրենք, թե ինչա կատարվում Ռուսաստանում, մեր տարածաշրջանում եւ աշխարհում ընդհանրապես։ Իրանք ահագին բաց տեղեր ունեն սովորելու, մենք նրանց սովորեցնելու, մենք նրանց մոնիտորինգի կարիքը չի, ուզում են գան, բարով գան, բայց եթե դու ռազմական միջամտությամբ չես ասելու, որ մտել են Հայաստանի տարածքը, իսկ դա ՀԱՊԿ-ի տարածք է, դուրս պետք է գա Ադրբեջանը, այլապես մենք ռազմական միջամտությամբ այդ հարցը կլուծենք, մնացածը հեքիաթ է ցածր դասանի աշակերտների համար, դա ոչ մի լուրջ բան չի։ Այսինքն առավելագույնը դարձյալ կարող են առաջարկել, որ ինչ որ խումբ գա եւ տեղում իրավիճակը ստուգի։ Ենթադրենք ստուգեց, եթե այսօր Ադրբեջանը կանգնում է եւ ընդունում է, որ ասում է լավ, մենք 29,000 քառակուսի կիլոմետր, իհարկե շատ վիճելի է 28-ը, այդքանը թե չէ, մի քիչ շատ կլի, քիչ կլի, դելիմիտացիա կանենք, դեմարկացիա կանենք, կտեսնենք, շատ-շատերը մեր մոտ Հայաստանում անգամ շատ ծանր են տանում, դա ասպեն ոնց ուրեմն մենք անկլավներից ենք հրաժարվում, մենք ընդհանրապես մոռանում ենք ուրեմն Նախճևանի մասը, դե մարդիկ կան, ասենք դեռ այդ ցանկությունների մեջ ներս դուրս չի եկել, մեկը ասում է հանկարծ կարող Արցախի հետ կապված խնդիր առաջանա, բայց նույնիսկ այն հարցը, որ Ադրբեջանը համաձայնվել է, իսկ ինքը պատրաստ է դա կյանքի կոչել, ինքը պատրաստ է զորքերը հետ քաշել,
Իհարկե ոչ, մենք ինչպես տեսնում ենք, ոչ, զորքերը հետ չի քաշում, ոչ հապկի պատճառով, ոչ Ռուսաստանի միջամտությամբ, անգամ արևմտյան միջամտությամբ, անգամ Միացյալ Նահանգներին լուրջ աշխատանք ունենք, որպեսզի ասենք, որ այս պատերազմը կանխվեց, շնորհակալ ենք, կանխվեց, բայց մենք հո հասկանում ենք, որ մենք ինչքան էլ զինվենք, ինչ էլ անենք, չենք հաղթելու Թուրքիային և Ադրբեջանին, որն է այդ միջազգային զսպաշապիկը, դա արևմտյանն է, դա ռուսականն է, դա մակն է, որը որ ասիկեն արժե զրկվել է նրա խոսքը, որ մենք սպասում ենք նորացված տարբերակին, ով է մեր անվտանգությունը ապահովելու։ Եվ չի կարելի ասենք այն պետությանը, որը կորուստներ է ունենում, անընդհատ մի հատ վրեն մուննատկան ասենք, մեզանից ինչ ես ուզում, եթե բան չունես մեզ ասելու, մենք ասում ենք հաջողություն։ Այսինքն, բայց հասարակական կարծիքն է ձևավորում ենք նրա վրա, որը հետև իշխանությունը կաշկանդված է, իշխանությունը վախվորած վիճակից դուրս եկած չի, որ նայն ու ամենը մտածում է, չես իմանա բա Ռուսաստանը ինչեր կանի։ Իհարկե, մենք այսօր պարբերաբար ոչ թե մտածում ենք, որ Ռուսաստանը մեզ կարող է օգնել, այլ մենք մտածում ենք, որ հանկարծ Ռուսաստանը մեզ չվնասի, այս սա է, իսկ սա, բայց սա արդյոք գործընկերություն է, դե դեքում եկեք իրեր իրանց անունով կոչենք, մենք գործընկեր ենք, մենք դաշնակից ենք, թե ոչ։ Հիմա պետական մտածողությունից հեռու են այն մարդիկ, ովքեր հապկի դեմ բողոքի ակցիա են այս րոպեներին իրականացնում ազատության հրապարակում։ Ես գիտեմ մարդիկ, վերլուծաբաներ, որոնք համարում են, որ չպետք է այսպիսի արձագանք լինի, այսպիսի բողոքի ակցիաներ չպետք է իրականացվեն, դժգոհությունը այսպես չպետք է արտահայտվի, և սա կապ չունի պետական մտածողության հետ։ Արդյոք մենք պետք է լռենք ու հանդուրժենք այս ամեն ինչը հասարակական մակարդակով, գոնե մեր դժգոհությունը չներկայացնենք։ Խնդիրը նա է, որ կան կուսակցություններ, որոնք որոշակի հասարակական տրամադրություն սպասարկելու ճանապարհով են գնում, դա բնական է, կապչուրի քանակը շատ թե քիչ։ Այդ մարդիկ գտնում են, որ Հայաստանը որպես ռազմաքաղաքական տիրույթ չպետք է լինի հապկում, Հայաստանի դաշնակիցը չպետք է լինի Ռուսաստանը, և Հայաստանի տնտեսական տիրույթը չպետք է լինի ԵԱՏՄ-ն, իսկ ի՞նչ կա դրա մեջ դատապարտելի։ Դա շատ նորմալ է, այդ ցույցերն էլ են նորմալ, այդ քայլերն էլ են նորմալ, այդ պահանջներն էլ են նորմալ, ՆԱՏՕ-ի անդամակցությունն էլ է նորմալ, որ պետք է ասեն։ Ուղղակի խնդիրը ուրիշ է, ես ուղղակի ասում եմ, որքանով է դա իրատեսական, այսինքն իրանք դա պետք է անեն, դա իրանց անելիքն է, հասարակական այն շերտը, որը որ ընդունում է, որ Հայաստանը պետք է գնա եվրոինտեգրացիայի ճանապարհով, նրան պետք է ասես, այո, մեր ռազմաքաղաքական և տնտեսական տիրույթը, սա ձեզ ՆԱՏՕ, սա ձեզ Եվրամիություն, և սա ձեզ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ռազմաքաղաքական և տնտեսական համագործակցություն։ Սա շատ նորմալ է ու փայլուն է, մենք այդ այլընտրանքը պետք է ունենանք։ Ես պշտապես ասել եմ, էլի ասեմ, ոչինչ, որ եթե հանկարծ վաղը մենք ունենանք արևմտյան ճանապարհը բռնենք, հետո պետք է անհանգստանանք, արդյոք մեզ պետք չի ունենալ ռուսական այլընտրանք, չինական այլընտրանք կամ իրանական այլընտրանք, որպեսզի նորից կախված չլինենք մեկից, որտեղ եթե մենք գնացինք մեկից կախված, դա արդեն կապ չունի, դա Ռուսաստանն է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներն է։ Եթե դու քո էության պոլիցայ ես, օտարի շահերը սպասարկող ես, դու օտարի շահերը պետք է ավելի կատաղի ձևով սպասարկես, որպեսզի վստահություն առաջացնես նրա մոտ, այսինքն այդ պարագայում մեզ համար արդեն միևնույն է Ամերիկայի պոլիցայը կլինենք, Ռուսաստանի թե Գերմանիայի։ Դուք որպես Հայաստանին դաշնակից, հնարավոր դաշնակից տեսնում եք ընտրությունը Ռուսաստանի և ԱՄՆ-ի մեջ, Ֆրանսիան այս համատեքստում ինչ դեր կարող է խաղալ, հաշվի առնելով Սենատի բանաձևը, այդ երկրի նախագահի հստակ կոնկրետ հայտարարությունները, որով նա ըստ էության ճանաչեց Հայաստանի ինքնիշխանությունը, երբ հայտարարեց, որ ադրբեջանական զորքերն են ներխուժել, օկուպացրել մեր տարածքները, և բանաձևը, բանաձևի բովանդակությունը, արդյոք Ֆրանսիան կարող է լինել պոտենցիալ դաշնակից, թե միայն պետք է մենք այդ երկու Ռուսաստան, ԱՄՆ դաշտում կշռենք դաշնակիցների ընտրությանը։ Այսպես ասեմ, Ֆրանսիան այսպես չհայտարարված Եվրամիության ոնց որ համակարգողը լինի Հայաստան, բացի դա նա բարեկամ երկիր է մեզ համար։ Ելա չեմ խոսում Միսկի խմբի համանախագահալնելը, որովհետև այդ ֆորմատը այս պահին չի գործում, չնայած մեզ պետք է ասել, որ դա կա, չի վերացել, դե բերեք փորձենք թեկուզ այդ համանախագահները այլ ձևաչափով աշխատեն։ Միանշանակ ողջունելի է Ֆրանսիայի արածը, և Եվրամիության անդամ պետությունները ինչ որոշում էլ կայացնեն, ողջունելի է։ Ուղղակի քանի որ հիմա գնումա շատ կոշտ արճակատում, այդ կոշտ արճակատման կողմերը դա Եվրոպան
ասենք մենք ասում ենք միասնական արևմուտք, չէ, բայց գիտենք որ գլխավոր դերակատարը Միացյալ Նահանգներն է, որ շատ-շատ հարցեր են, հենց Միացյալ Նահանգներն է օգտվում Եվրոպային, որ այսօրվա դրությամբ ինքը կարողանա դիմակայել այն ճնշումներին, որը գալիս է Ռուսաստանից վառելիքային էներգետիկեն շանտաժին, որը նա ասենք խոսում է միջուկային շանտաժի մասին, այսինքն այն սանկցիաների պատճառով, որ ինքը որ ասենք ենթադրեն գները բարձրացել են, որոշակի տնտեսական անկում ա եղել, իդեա սանկցիաները շատ հարցեր Եվրոպան է ներկայացրել Ռուսաստանը, ոչ թե հակառակը, այսինքն իրանք են հրաժարում ռուսական էներգակիրներից, ոչ թե Ռուսաստանն է դադարեցնում, այսինքն դրա համար դա պետք է, չէ, Միացյալ Նահանգները նրանց համար ապահովել, այսինքն ասել, որ մենք կարող ենք Եվրամիությունից ակնկալել շատ կոշտ միջամտություն, որով որ նրանք կարողանան հարցեր լուծել, դա այդքան էլ էպես չի։ Եթե մենք ուշադրություն դարձրացնենք արևելյան Եվրոպայի մի շարք երկրներ, որոնք դուրս եկան խորհրդային միության փլուզումից հետո, երբ որ իրանք դուրս եկան, բայց նաև բռնեցին ինտեգրացիայի ճանապարհը, անդամակցեցին ՆԱՏՕ-ին, հետո Եվրամիությանը, նրանք ասես կյանքով մեկ իրանց պարտական են համարում Միացյալ Նահանգների։ Ինչի՞, որովհետև Եվրամիությունը փափուկ կառույց է, որը որ կարողանար իրանց պոկեր ռուսական ազդեցության ճիրաններից, այդտեղ շատ ավելի կոշտ միջամտության և շատ ավելի կոշտ ազդեցության խնդիր է։ Այսօր էլ դուք կտեսնեք, որ արևելյան Եվրոպայի երկրները ավելի ագրեսիվ են Ռուսաստանի նկատմամբ, քան արևմտյանները, որտեղ իրանք վերջերս են պոկվել, որտեղ իրանք վերջերս են կարողացել ազդեցություն դուրս գալ, և իրանք հարվածի տակ են, ամեն անգամ ասում են, որ ոտնձգություն կանենք, նաև ձեզ կհարվածենք և այլ և այլ։ Այսինքն նույն հաջողությամբ շատ ողջունելի է Եվրամիության միջամտությունը, հատկապես բարեկամ Ֆրանսիայի, բայց չգերագնահատենք, մենք ավելի շատ սպասելիք ունենք Միացյալ Նահանգներից։ Այս գագաթնաժողովից առաջ Ռուսաստանի նախագահը և վարչապետը երկու մակարդակով, նախագահի և վարչապետի մակարդակով հեռախոսազրույցներ են եղել Ադրբեջանի պաշտոնյաների հետ։ Տրամաբանական է, արդյոք Ադրբեջանը իսկապես անհանգստացած է, մտածում է, որ կարող են մեզ աջակցություն ցուցաբերել։ Պարզապես Ադրբեջանի հետ նախապես խոսել են Ռուսաստանի նախագահն ու վարչապետը, լավ իմանալով, որ Ռուսաստանի նախագահը գալու է Հայաստանում հանդիպում է ունենալու Հայաստանի վարչապետի հետ, այսինքն մինչև այդ հանդիպումը ինչ-որ որոշակի բաներ ճշտել է Ալիևի հետ, հանդիպումից հետո էլ կզանգի և Ալիևի հետ կխոսի։ Դա նորմալ ընթացակարգ է, դրա մեջ ասենք սպասելիքները առանձնապես չպետք է լիներ, որովհետև հիմա խնդիրը հոմենք չենք սպասում, թե Ադրբեջանը Ռուսաստանը հետ ինչ կպայմանորեն, մենք ուզում ենք հասկանանք Ռուսաստանը այս իրավիճակում ինչքան էլ գլուխը խառնել է Ուկրաինայում, ինչքան էլ ինքը շատ բաներ այս կերպ չեր պատկերացնում, որ տեղի ունեցավ աշխարհում, այս պարագայում ինքը այնուամենայնիվ մտածում է, որ արդյոք ինքը այնքան թուլացել է, որ պետք է պարզապես Հայաստանից հրաժարվի, այն դեպքում, երբ որ Հայաստանը իր հակակայլերը արեց և ցույց տվեց, որ դու չես կարող մեզ նվիրել Թուրքիային ու Ադրբեջանին, եթե դու հանկարծ փորձես այդպիսի խաղեր տաս, մենք արևմտյան փաթեթով կբանակցենք և կներգրավենք մեր պրոցեսի մեջ, կապ չունի, զորք մտցնելը չի ներգրավելը, զանգնել կարող է ներգրավվածությունը, բացի դա, բավական ակտիվ ձևով Իրանի ներգրավվածությունը նաև մեզ համար շատ օգտակար էր, իհարկե մենք մշտապես փորձել ենք այնպես անել, որ չափը չանցնի, որտեղ եթե չափը անցավ և դա եղավ միջամտությունը առարկայական, մենք հետո էլ Իրանի հետ խնդիրներ կունենանք, ինչի համար մեր բարեկամ երկրից հակառակորդ ստանանք իմաստավորն է։ Այսինքն այս պարագայում մենք ավելի շատ Ռուսաստանին ասում ենք, կարող ենք մենք սպասել, դու պատերազմ պարտվես, նոր աշխարհակարգ կլինի և բոլորը իրանց ազատությունը կստանան, Վրաստանը կստանա իր կորցրած տարածքները, Մոլդովան կստանա իր կորցրած տարածքները և այլ և այլ։ Այսինքն եթե դա ես ուզում, կամ Ուկրաինան էլ Իրանը, եթե դա ես ուզում, մենք կարող ենք սպասել, բայց որպեսի սպասենք ու այդ ընթացքում Ադրբեջանը չփորձի մեր պետականությանը վտանգ ներկայացնել, մենք ուրեմն այդ դեպքում պետք է փորձենք օգտագործել արևմտյան այլընտրանքը կամ իրանական, այսինքն Ադրբեջանը արդեն գիտի, որ իրան չի հաջողվելու մեզ պահի ռուսական տիրույթում, նրանք շատ էին ցանկանում, որ Հայաստանը մնա ռուսական տիրույթում, այսպես մենք ու մերոնք հարցերը լուծենք, նույնիսկ Էրդողանի միջամտությունները, այսպես ես լուրջ խաղացող եմ տարածաշրջանի, լուրջ հավակնություններ ունեմ աշխարհում, տեսեք ինչ դերակատարությունն է, տեսեք ինչ կախվածություն է Ռուսաստանը Թուրքիայից, տեսեք այս ամեն ինչի պարագայում Հայաստան չես ուզում, որ ես լնեմ այդ մոդերատորը, չես ուզում, որ ես լնեմ այդ համակարգողը, ինչ Ամերիկա, արի նստենք տեսնենք ինչ ես ուզում, անգամ
Թուրքիան կցանկանա նույնիսկ ժեստեր անել, այտենց կոշտ չասեր, որ Հայաստանին պետք է պատժենք, այսպես ժամանակին հռետորաբանությունը մի քիչ ուրիշ էր, չէ՞, այս պետք է անենք, ամեն ինչ պետք է համաձայնացնենք Ադրբեջանի հետ, ինքը ամեն դեպքում ուզում է, որ Հայաստանը մտածի, իսկ ինչու ոչ, եթե Թուրքիան մեր շահերը արտահայտող ինչ-որ քայլեր անի, իսկապես, բերեք Ամերիկային չներգրավենք էստը, բայց մենք լավ գիտենք, բավական է մենք այդ տարբերակից դեռ այդ գիծը չստեղծած կեսից կտրենք, Թուրքիան կասի շնորհակալություն, արդեն հայտնվեցիր, հիմա արդեն մեր ազդեցության տակ, իսկ Ռուսաստանի հետ հարցերը պարզված է։ Հապկի թեման, եթե ամփոփենք մեկ նախադասությամբ, ինչ կարող ենք արձանագրել։ Կարող ենք արձանագրել մեզ համար, որ այդ կառույցը որևէ հեռանկար չունի, և դա հասկանում են նաև Ռուսաստանում, և դրա այդ կառույցից ոչ մեկը չի վախենում, առավել ևս այդ կառույցը հիմա խայտառակում է հենց Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանը չի կարողանում նույնիսկ իր գերակայության պայմաններում այդ կառույցում այդ կառույցին դիմի և ներգրավի պատերազմը, ինչի դուք չգիտեք, որ Ռուսաստանը գիտի, որ եթե դիմի, չորրորդ կետով մերժվելու է, այդ դրա համար չի դիմում։ Չի դիմելու, դուք կարծում եք։ Հարաբերությունների պարագայում Հայաստանը ունի հրաշալի հնարավորություն, ասի եթե կփորձես ճնշում գործադրել ինչ-որ ձևով, ես ուրեմն կդիմեմ հապկից դուրս գալու համար, առավել եւս հապկից դուրս գալ դեռ չի նշանակում խզել Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական պայմանավորվածությունները, որը հիմնականում ամփոփված է 1997 թվականի մեծ պայմանագրով։ Պարոն Անտինյան, ներքաղաքական կյանքում հետաքրքիր զարգացումներ են, արդեն գիտեք, բոլոր քննարկումները գրեթե դրա մասին են, որ մնացական Մարտիրոսյանը ընտրվեց հակակոռուպցիոն դատարանի դատավոր, սա ինչի մասին է վկայում, դու գիտեք նրան ինչպես են ներկայացնում, ինչ համբավ ունի այդ մարդը և լրատվականները ինչ տեսանկյունից վերլուծեցին այս իրադարձությունը, նաև Ֆրանսիան հրաժարվեց արտահանձնել Սյունիքի նախկին մարզպետին։ Դատա իրավական համակարգի առումով մենք ինչ ենք ականատես լինում։ Ես կոնկրետ մնացական Մարտիրոսյանի հետ կապված շատ ինֆորմացիա չունեմ, դա մի քիչ իմ թեման չի, որ կարողանամ ասենք հստակ գնահատական, թե ինչ կատարվեց, որքան որ ինֆորմացիա ստացել եմ, ես հասկանում եմ, որ շատերը դա համարում է, իդեպ նաև հեղինակավոր մարդկանց կարծիք եմ լսել, դրա համար ոնց որ հազվադեպ ալն, որ որևէ մեկի կարծիքի վրա հաղում անեմ, ավելի շատ սեփական ինֆորմացիայով եմ փորձում եզրակացության, բայց կարծում եմ, որ շատերը դա համարում են խայտառակություն։ Դա նշանակում է, որ մեր մոտ վեթինգի մասին խոսվեց և ոչինչ չեղավ, հեղափոխական իշխանությունը, որ տենց է երկրում հեղափոխություն չկարողացավ անի, ընդամենը իշխանափոխություն եղավ, հեղափոխական ոչ մի ինստիտուտ չի ստեղծվել, կամ որևէ ինստիտուտ չի վերացել, որի արդյունքում պետք է նոր որակի կառավարման համակարգ ունենայինք, իրանք հասկանում էին, որ պետք է ուղղակի նորից հեղափոխական ճանապարհով գնանք, արգելափակենք դատարանների շենքերը, գնանք մարդկանց ճնշենք, գնանք վախացնենք, գնանք բանտարկենք, այս անենք, այն անենք, կամ էլ վեթինգով վախացնենք, բայց իրականում ուր է այդ վեթինգը, այդ վեթինգը չկա, կամ դարելա կամայական, ընտրովի, կանենք թե չենք անի։ Հիմա տեսեք, այ ձեր հարցի շարունակությանն էլ պատասխանեմ, Ֆրանսիան, երբ որ ասում է, որ ես չեմ հանձնում Սուրեն Խաչատրյանին, սա պարզապես ամենամեղմ ձևակերպումով ասած շատ կոպիտ ապտակեր Հայաստանի իշխանություններին ամբողջությամբ, ոչ թե իրավական համակարգին։ Ինչի, որևէտեւ Ֆրանսիան ասում է, որ ես համարում եմ, որ դու քաղաքական հետապնդում ես անում կամ ընտրանքային արդարադատություն ես կիրառում, այն դեպքում, երբ որ Հայաստանի ամենասկանդալային կերպարի մասին էր խոսքը, էլ դրանից այն կողմ կերպար գտնելը արդեն պետք է հորինենք։ Այսինքն, եթե դու նույնիսկ այնպես ես քու երկրում արդարադատություն իրականացրել, որ բարեկամ Ֆրանսիան կասկածի տակ է դնում քու արդարադատությունը, դա պարզապես գլոբալ խայտառակություն է։ Եվ սրանից, եթե մեր իշխանությունները եզրակացություն չանեն, ու պետք չի ասել, դատական համակարգի վրա մենք ազդեցություն չունենք, այդ հեքիաթը պահեք, հա, մանկապարտեզ չի, մենք լավ գիտենք դատական համակարգում դուք ինչ ազդեցություն ունեք, ինչ ուրախատաշ ազդեցություն ունեք, ու եթե այսօրվա դրությամբ ձեր ազդեցության արդյունքում այսպիսի որոշում է կայացնում, դա դուք պետք է դրանից եզրակացություն անեք, այսինքն, իսկ եթե Ֆրանսիան արդեն ձեր արդարադատությանը չի հավատում, պատկերացրեք Հայաստանում դրա նկատմամբ ինչպիսի խայտառակ վերաբերմունք կա, ես դրա համար շատ դեպքերում, երբ որ այնպես է եղել, որ մենք կանգնած ենք եղել պետականության կորուստի առաջ, չենք փորձել, որ որևէ բանի մասին խոսենք, հանկարծ
ստասի որ ճարագացին ջուր են գտնում մեր ճշնամիների, առավել եւս ներքին ճշնամու։ Բայց երբ որ այսօր մեր ներքին ճշնամին այլևս այդ լծակները չունի, ներսից իշխանությանը տապալելու, որտեղ ընտրությամբ չհաջողվեց, փողոցային պայքարով չհաջողվեց, իրանց շատ ծանոթ անցած դպրոցով Ռամիլ Սաֆարյան ոճով ուղարկեցին, որ դարանակալ գնային Նիկոլ Փաշինյանի սպանային, չհաջողվեց, որից հետո հիմա էլ իրանց աշխարհաքաղաքական կողմնորոշումը այնպիսի խայտառակությունն է, որ իրանք հիմա նույնիսկ չգիտեն այս խառը վիճակում գտնվող Ռուսաստանի հետ մենք ինչ կերպ պետք է բարեկամություն անենք։ Իրանք նույնիսկ մի անգամ ծպտունները հանել են, ասեն ինչ հանելու այս պատերազմը, արդյունքում ինչ հանելու մեր երկրում։ Այսինքն նրանց թեման արդեն մենք կարանք համարենք կամած դուրս եկած։ Այս պարագայում արդեն մենք կարող ենք հանգիստ ասել հարգելի իշխանություն, այս ինչա քո արածը։ Եվ մամուլը գրեց Հայաստան Դաշինքի մաս կազմող վերածնվող Հայաստան կուսակցությունից պատգամավորներ են դուրս եկել, մասնավորապես Աննա Գրիգորյանը լուրը հաստատել եւ նշել է, որ ես անձամ եւ Արթուր Սարգսյանը միասին դիմում են գրել կուսակցությունից դուրս գալու վերաբերյալ, ավելին նաեւ Արուշ Արուշանյանը, այսինքն ամբողջ Սյունիքի թևը դուրս է եկել կուսակցությունից, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այն սկզբից, որ իրանք չէին պատկերացնում ինչ է կատարվում, իրանք թվում է դուրս կգանք, մի քիչ կճվճվանք, չգիտես ինչեր կանենք, որից հետո իշխանությունը կփոխվի, շատ արագ հաջողությունների էին իրանք պատրաստվում, բավական մեծ ռեսուրս կար, նաև Սյունիքի Վահե Հակոբյանն էլ բավական մեծ ռեսուրս տնելով, Ռոբերտ Քոչյանի թիմակից ելնելով, այդ ամբողջը մեդիա ռեսուրս եւ այլն օգտագործելով, իրանք խորը թյուրիմացության մեջ էին։ Այնպես չի, չէ՞, որ հիմա է նրանց մոտ ճգնաժամ, դրա համար ենք այդ մասին խոսում։ Հիմա ոնց կարող աշխատում ենք շատ քիչ խոսանք իրանց մասին, որտեղ ավարտված թեմա է։ Այսինքն սպասելի է, որ կարող են պրոցեսներ այսպես զարգանալ։ Դե որտեղ իրանք ի սկզբանե այլ սպասումներ ունեին։ Իրանք ի սկզբանե մտածում են, որ իրանք միացել են Ռոբերտ Քոչյանին, որը ապագա վարչապետն է։ Իրանք պետք է գնան Սյունիքում հարցակումներ գործեն, փակեն ասեն Սյունիքը մերն է, չպետք է մտնի Հայաստանի իշխանությունները եւ այլ եւ այլ, եւ իրանք այդպես ցույց տան, թե իրանք ինչքան ուժեղ մարդիկ են, ինչ հայրենասեր մարդիկ են, բայց չաշխատեց ու ձգվում է հիմա։ Այս նոր իրավիճակում իրանք անելիք չունեն, ինչից խոսեն։ Ասեն Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, ահա ասեք, բայց կարող եք հեռացնեք։ Այսինքն ասելը մենք էլ կարող ենք ասել, ձեր գործը հեռացնելն է։ Սա մեկ, եւ երկրորդ, դուք իսկ գոնե տեսնում եք ինչ որ ճանապարհ, լավ, ենթադրենք Նիկոլ Փաշինյանը հեռացավ ու դուք պատկերացնում եք, դա դուք պետք է գաք, իսկ դուք ինչ ունեք ասելու, դուք ընդհանրապես աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներպետական որևէ տեսլական, որևէ ծրագիր ունեք, բացի նա, որ երեք լավ էր, քանց որ այսօր։ Մենք խոսում ենք ապագայի մասին, այդ ապագայում մենք չպետք է տեսնենք ոչ նախկիններին, ոչ էլ գործող իշխանությանը, եթե գործող իշխանությունը գոնե հեղափոխություն անելու անվան տակ, ասում եմ մի բան, հեղափոխական պետությունները, որ ժամանակակից հեղափոխություններն են, ասում, որ այդքան է դասական առումով հեղափոխություն չէ, ի նկատի ունեմ Ուկրաինան ու Վրաստանը, մենք տեսել ենք, որ այնտեղ ընտրության միջոցով փոխվում է իշխանություն, մենք տեսել ենք, որ իշխանությունը մասնակցել է ընտրության եւ պարտվել եւ Վրաստանում եւ Ուկրաինայում, եթե գոնե իշխանությունը չի փոխվում երկու անգամ առնվազն ընտրությունների միջոցով, այսինքն նշանակում է ասել, որ այդ ռակերտիկների թեման Հայաստանում փակված է, դա ամենամեղ ասած ստախոսություն է, եթե դա ասված է նաև ամենաբարձր մակարդակով, որտեղ դուք պարզապես դա ասում եք, որպեսզի ձեր վարչական լծակներով, ձեր մեթոդներով ասում եք, հա, բայց էլ մենք ենք ընտրել, ժողովուրդը մեզ է ուզում, ոչ, եթե քանի դեռ ընտրության միջոցով իշխանություն չի փոխվի, հեղափոխության այդ միակ արժանիքը, որը դուք պետք է ունենայիք, առայժմ մենք դա չենք տեսե։ Դրա համար շատ լուրջ անելիքներ կա, շատ լուրջ ալենտրանքների, առավելևս որ դաշտը բացում են հենց Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի համակիցները, որտեղ իրանք ուղակի անելիք չունեն, չեն ցանկանում դաշտը զիջել, դրա համար բոլորին պիտակավորում են, կամ մենք ենք, կամ մնացածը հակապետական են, միայն նրա համար, որ շատ ծանր են տանում, որ իրանք ասպարեզից դուրս են գալիս, բայց իրանք ասպարեզից դուրս են գալիս վաղը, ինչ ենք անելու։ Ես ուզում եմ նաև մի բան էլ ասեմ, շապազանց կարևորը, այսօր մարդիկ ասում են Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տա, Նիկոլ Փաշինյանը եւ այլ եւ այլ, 2008 թվականին Նիկոլ Փաշինյանը վճռական պայքարել այն ժամանակ, երբ որ մարտի 1-ին նկատի ունեմ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը տնից դուրս չէր եկել, չէ՞, վճռական պայքարել, բայց եկավ մի բան եւ այդ մարդը հեռացավ եւ թաքնված էր, այսինքն վճռական մինչեւ վերջ կռիվ տալու եւ շատ հանկարծակի հեռանալու մեջ ընդհանրապես մի քանի րոպեի տարբերություն էր։ Ես ուզում եմ իմանալ, իսկ եթե վաղը
ինքը տեսա, որ կանգնած է մի այնպիսի բախտորոշ վճռի առաջ, որ ինքը չի ուզում դա ստորագրի, կամ չի կարող դա ստորագրի, ու ինքը մի օր արթնանում է, տեսնում է, չկա, մեր քաղաքական դաշտը պատրաստ է նոր ապագայի ծրագրերով ու գաղափարներով մարդկանց քվեարկել, ոչ, նորից նախկիններին հետ ենք բերելու, այսինքն սա նշանակում է, որ մեր քաղաքական դաշտը խայտառակ վիճակի առաջ է կանգնած, եթե մենք դրանից եզրակացություն չենք անում, անգամ Հայաստան դաշինքը իրենք են հասկանում, անգամ պատիվ ունեմի պատգամավորները իրանք դուրս եկան, տարանջատվեցին ՀՀԿ-ից, որտեղ իրանք էլ հասկացան, ավելի լավ միանանք, գնանք խորհրդարան, ինչ որ հարց լուծենք, եկան ու տեսան հարց չունեն լուծելու։ Եվ պարոն Անտինյան, մեր հարցազրույցը փոփելով, Արցախի նախագահն է սահմանադրության փոփոխության նախագիծը հետ կանչել, նաև 7 նախարարների ազատել զբաղեցրած պաշտոններից։ Ինչ պրոցես է ընթանում այնտեղ։ Պրոցեսը դա է, որ եթե Արցախի նախագահը համաձայնվել է իր լիազորությունների բավական մեծ մասը պատվիրակի պետնախարար Ռուբեն Վարդանյանին, նշանակում է նաև կադրային հարցում նա պետք է ընդունի Ռուբեն Վարդանյանի պահանջը կամ խնդրանքը կամ հորդորը, որ ուզում եմ ես մարդկանց հետ աշխատեմ։ Հարցը այստեղ ոչ թե նա է, որ Ռուբեն Վարդանյանը, բայց եթե ինքն է աշխատում, ինքը պետք է կադրի, իհարկե կարող է ինքը ընտրի։ Հարցը նա է, ինչ անում Ռուբեն Վարդանյանն այնտեղ։ Ռուբեն Վարդանյանը ում շահերն է սպասարկում, Ռուսաստանի, Արցախի, Հայաստանի միավորված հայության ում շահերը։ Մինչև ես կարծում եմ, որ ինքը այս բոլորը եթե ուսումնասիրենք, միայն իր շահերը, որը որ իհարկե ում հետ կհամաձայնացնի, բնական է Ռուսաստանի հետ, այսինքն մեծ ակնկալիքներ ունենալ այն դեպքում, երբ որ տեղից էլ Արցախը Ռուսաստանի դրոշներով, տեղից էլ Արցախը Պուտինի նկարներով, տեղից էլ Արցախը աշխարհին դիմում ասեմ ինքնորոշման իրավունքը ճանաչի, բայց խոսում է Ռուսաստանի կողմից անեքսիայի ենթարկված մարզերի մասին, որոնք ասում այ մենք էլ ենք ուզում Խերսոնի նման ճակատագիր ունենանք, դե հիմա կունենանք, կտեսնենք թե ինչ ճակատագիր կունենանք, Խերսոնը դատարկեցին, այսինքն այս պարագայում ավելի առարկայական ցույց տվեցին, որ Ռուսաստանի տեղապահը այնտեղ է։ Դա ես կարծում եմ, որ հետագայում մենք դրա վտանգները կտեսնենք, պարզապես իրանք կարծում են, որ այդ ձևով ավելի կընդգծեն, որ գնում ենք Ռուսաստանի ճանապարով, իրանք Ռուսաստանի ճանապարով կգնան, բայց տեղ չեն հասնի։ Պարոն Անտինյան, այդ ռուսական տեղապահի վտանգը միայն հայկական կողմի համար է, թե նաև Ադրբեջանի, եւ դրանով էր պայմանավորված Ալիևի հայտարարությունը, որ Ռուբեն Վարդանյանը Ռուսաստանի մարդն է եւ մենք չենք ուզում նրա հետ խոսել Արցախի, Արցախահայերի մասին։ Առաջերտին դա Ադրբեջանի համար, ինչի, որովհետեւ Ադրբեջանը մտածում է, որ Ռուսաստանի հետ գործընկերային հարաբերությամբ կլուծի Արցախի հարցը։ Ասում է Արցախի բնակիչները իմ քաղաքացիներն են, ես իրենց հետ հարցերս կլուծեմ, մի քառնվի այդ ամեն ինչի մեջ։ Իսկ երբ որ նա իսկը ցանկանում է Ռուսաստանի հետ հորիզոնական կապով հարաբերվի, նա չի ցանկանում հարաբերվի Ռուսաստանի տեղապահի հետ, այսինքն Արցախը ճանաչեմ եւ բանակցեմ Ռուսաստանի նշանակած մարդու հետ։ Այսինքն դա նշանակում է, ես ճանաչում եմ Ռուսաստանի շահերը Արցախում, իսկ դա իր համար արդեն անհանգստացնող է, այսինքն մի տեսակ Ալիևը Ռուսաստանի կողմից իրեն քծված է համարում, այս սա է իրենց համար, եւ դրա համար ինքը նաեւ ուզում է ցույց տալ, որ Ռուսաստան բա մենք բան էինք պայմանավորվել, ոնց որ թե այդ ճանապարով չի գնում, մենք պայմանավորվել էինք, որ Արցախի հարցը ուշտե շուտ լուծվելու օգուտ Ադրբեջանի, հիմա էլ ի՞նչ խաղեր է տալիս, սա է որ առաջացրել է նաեւ Ադրբեջանի կողմից անհանգստություն առաջացրեց, եւ ասենք բնականա մենք էլ պետք է համարժեք ձևով նայենք, ինչքան Ադրբեջանը անհանգստանում է, դա մեզ համար ավելի ձեռնտու է։